Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Համագումարով հաստատելու պահանջ է, որ ըստ էության առաջին անգամ կիրառվելու այս ընտրությունները։ Խաղի ինչ նոր կանոններ կան ընտրապայքարի նախապատրաստվող քաղաքական ուժերի համար, ինչ օրենսդրական փոփոխություններ են ուժի մեջ մտել սպասվող ընտրություններից առաջ, պարզաբանում է ԿԸՀ նախագահը։ Վերջին շաբաթվա ընթացքում 3 սպանություն է տեղի ունեցել կրակոցներով եւ դանակահարությամբ, ինչու է Վատթարանում քրեածին վիճակը։ Վրաստանում են գտնվում Կանգնած բեռնատարներ վրացական կողմում վարորդներին թույլ չեն տալիս ուղևորվել Հայաստան։ Երևանի փողոցները քարուքանդ են։ Քաղաքապետն ընդունում է փոսալցման աշխատանքները, որոշ դեպքերում չեն վերահսկում։ 55-ամյակինը կալանավորվել է համացանցում վարչապետի հասցեին արված գրառման համար։ Տեհրանը դիվանագիտական լուծման հնարավորություն է տեսնում, մինչ Վաշինգտոնը Պարսից ծոցում զորք է կուտակում, պնդելով, թե Իրանը մոտ է միջուկային զենքի ստեղծմանը։ Հունիսի 7-ին նշանակված ազգային ժողովի ընտրությունները նորացված ընտրական օրենսգրքով կանցնեն։ Փոփոխությունները էական են, մասնավորապես անցողիկ շեմը կուսակցությունների դեպքում իջնում է, դաշինքների դեպքում բարձրանում, բացի այդ խստացվում են քաղաքական ուժերի եւ դրանց հետ կապ ունեցող կառույցների կողմից բարեգործության իրականացման պայմանները։ Սրանք միայն երկուսն են բազմաթիվ փոփոխություններից, տեսնենք ինչ խաղի կանոններ են գործելու։ Շողիկ Գալստյանն է զրուցել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ։ Ընտրական գործընթացին վերաբերող օրենսդրական ինչ փոփոխություններ են արվել, որոնք 2026 թվականի համապետական ընտրություններին ընդառաջ մտել են ուժի մեջ, ձևավորելով խաղի նոր կանոններ ընտրապայքարի նախապատրաստվող քաղաքական ուժերի համար։ 2021 թվականի գարնան ընդունված, բայց հանրապետության նախագահի հերթական ընտրության օրը նշանակելու հրամանագրից հետո ուժի մեջ մտած առանցքային փոփոխություններից մեկով հանվել է հետընտրական կոալիցիա կազմելու թվային սահմանափակումը։ Եթե մինչև այս խորհրդարան անցած ուժերից մեկին կոալիցիա կազմելու համար կարող էր միանալ ընտրական շեմը հաղթահարած առավելագույնը 2 ուժ, այժմ նման սահմանափակում չկա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը սակայն ընդգծում է կոալիցիա կազմելու հնարավորություն առաջինը ստանում է ամենաշատ քվեստացած ուժը։ Եթե 9 օրվա ընթացքում չի ձևավորվում կոալիցիա, որի արդյունքում ձայների քանակը կդառնա 52%, ապա հաջորդող 5 օրերին այդ հնարավորությունն արդեն տրվում է ավելի քիչ ձայներ ստացած կուսակցություններին կամ կուսակցությունների դաշինքին։ Եթե չի ստացվում, այնտեղ եթե չեմ սխալվում 5 օր կամ 6 օր ժամանակ է տրվում, արդեն մյուս, եթե այս ամենաշատ ձայները հավաքած քաղաքական ուժը չի կարողանում մի շուրջ կոալիցիա ձևավորել, արդեն դրանից հետո հնարավորություն է տրվում մյուս քաղաքական ուժերին, որպեսզի իրենք կարողանան կոալիցիա ձևավորել։ Առավելագույնը քանի ուժ այդտեղ Այստեղ չկա սահմանափակում։ Քաղաքական ուժերը այս փուլում ընտրություններին մասնակցելու ձևաչափերն են որոշում, սակայն հետընտրական հնարավոր համագործակցությունների մասին նախընտրում են դեռ փակագծեր չբացել։ ՔՊ-ից արդեն դեմ են արտահայտվել ընդդիմադիր ուժերի միավորմանը։ Նրանք դա անվանում են Գյումրի 2 եւ պնդում, թե նախկիններն ու օլիգարխներն են այդպես վերադառնալու իշխանության։ Ընդդիմադիր դաշտում տարակուսում են, ինչ հանցանք կա միավորվելու մեջ եւ ինչպես են դա արգելելու։ 2021-ին նաեւ քաղաքացիական պայմանագրի պատգամավորների կողմ քվեներով է ընդունվել ընտրական օրենսգրքի փոփոխությունների փաթեթը, որը հնարավորություն է ստեղծել անցողիկ շեմը հաղթահարած ուժերին միավորվել առանց որևէ սահմանափակման։ Սա միակ առանցքային փոփոխությունը չէ, որ ընդունվել է եւ առաջին անգամ գործելու է առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Փոխվել է նաեւ կուսակցությունների եւ դաշինքների համար անցողիկ շեմը։ Եթե նախկին կարգավորումներով կուսակցության դեպքում անցողիկ շեմը 5% էր, այժմ այն նվազել է դառնալով 4, նույնը չի մնացել նաև կուսակցությունների դաշինքների համար անցողիկ 7%-ը։ Դաշինքների պարագայում 7%-ը դառավ արդեն 8, բայց դա մինչև 3 կուսակցությունից բաղկացած դաշինքներ։ 3-ից ավել կուսակցություններից բաղկացած դաշինքների անցողիկ շեմը արդեն դառնում է 10%։
Առաջադրումների համար 2 ամսից էլ քիչ ժամանակ է մնացել, սակայն ոչ մի կուսակցություն դաշինքով մասնակցելու որևէ հստակ հայտարարություն չի արել։ Փոխարենը տարբեր քաղաքական գործիչներ միավորվում են որևէ քաղաքական ուժի շուրջ։ Օրինակ, Գագիկ Ծառուկյանը ոչ թե դաշինք, այլ քաղաքական նոյան տապան է ձևավորում։ Դաշինքների դեպքում անցողիկ շեմի բարձրացմամբ ընտրական փոփոխությունները չեն սահմանափակվում։ Նաև ընտրագրավի չափն է ավելացել 10 միլիոնից դառնալով 15։ Կուսակցությունների համար հակառակը 10 միլիոնից դարձել է 7.5 միլիոն։ Կուսակցությունների պարագայում մի փոքր իջեցվեց, 2.5 միլիոն դրամով ըստ էության իջեցվեց, իսկ դաշինքների պարագայում կրկնակի բարձրացվեց։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է ընտրական ցուցակների ձևավորմանը։ 2021-ին ընդունված եւ նոր ուժի մեջ մտած փոփոխություններով կուսակցությունների կամ դաշինքների առաջին 30 համարը պետք է հաստատի համագումարը։ Որ ըստ էության առաջին անգամ է կիրառվելու այս ընտրություններում 26 թվականի ընտրություններում սա էլի 21-ից էր այդ փոփոխությունը արվել, բայց չէր կիրառվել։ Այժմ սակայն ընտրություններին մասնակցելու մասին հայտարարած ուժերն առավել շատ մտահոգված են ընտրական օրենսգրքում արված մի փոփոխությամբ, որն առաջին անգամ է կիրառվելու համապետական ընտրություններում։ Խոսքը բարեգործության արգելքի մասինն է։ Այս կարգավորմամբ այն կազմակերպությունները, որոնց անվանումները կարող են ասոցացվել ընտրություններին մասնակցող կուսակցությունների անվանումների հետ կամ ղեկավարվում են այդ կուսակցությունների կողմից, մինչև ընտրության արդյունքների ամփոփումը չեն կարող բարեգործություն անել։ Իմաստը, որ բարեգործական կազմակերպությունները, որոնք ինչ-որ կերպ կապվում են քաղաքական ուժերի, տեխնացուների հետ, ընտրությունները նշանակելու մասին հրամանագրի ուժի մեջ մտնելու, բայց այլևս չիրականացնեն բարեգործություն։ Սիրելի ուսանողներ, մենք Իշխանությունից ահազանգում են, թե Տաշիր ընկերության սեփականատեր Սամվել Կարապետյանի թիմից ուսանողներին խոստանում են ուսման 1 տարվա վարձ վճարել։ Ընդդիմությունից հակադարձում են, նույն այս փուլում վարչապետի տիկնոջ ղեկավարած «Իմ քայլը» հիմնադրամն էլ անգլերենի դասընթացներ է խոստանում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն այստեղ խնդիր չի տեսնում։ Ես զերծ կմնամ կոնկրետ դեպքերով։ Ինչ եմ ասում, որովհետև այդ դեպքերով, երբ որ դուք ասում եք, հակակոռուպցիոն կոմիտեից ճշտեք։ Ես երևույթն եմ ասում, որովհետև դա ԿԸ-ի գնահատման տիրույթը չի։ Վահագն Հովակիմյանը, որ իշխող քաղաքացիական պայմանագրի հիմնադիր անդամներից էր, նաև չի կարծում, թե անհավասար պայմաններ են, երբ պետական եւ համայնքային աշխատողները այս փուլում տարբեր ծրագրեր կարող են իրականացնել եւ խնդիր չունենալ օրենքի հետ։ Մինչդեռ ընդդիմադիրների դեպքում իրավիճակն այլ է։ Օրինակ Սյունիքի մարզպետը փետրվարի 9-ի որոշմամբ մարդկանց գումար է բաժանել, ընդհանուր առմամբ մոտ 1 միլիոն դրամ։ Այդտեղ կարող մի դեպքում խնդիր ասենց ասած իրավապահները գնահատեն, եթե տեսնեն, որ երբևիցե ինքը նման բան չի արել, այսպես ասենք, չէ, ասենք առաջին անգամ որոշել է, որ այդպիսի բան անի ընտրությունների, ասենք, նշանակելուց հետո։ Այստեղ կարան իրավապահները գնան խնդիր տեսնեն, բայց երբ որ պետական պաշտոնյան, որը որ իր բնական, այսպես բնական ոնց որ գործունեությունն է ծավալում, այդ բնական գործունեության ծավալման մեջ փորձել բերել կապել այս խնդրի հետ, չէ՞, այդ արդեն կնեք այս ուզում եմ ասեմ, սա արդեն ստացվել է ավելի շատ օրենքի կարգավորումը շահարկել, այսինքն իմաստազրկել, այսինքն բերել դա նաև պետական կառույցների աշխատանքի վրա տարածել, որպեսզի ինքը ընդհանրապես այդ կարգավորումը դառնա անիմաստ, էլի այսպես։ Քաղաքական ուժերի գրանցումները կենտրոնական ընտրական հանձնաժողովում կավարտվի մայիսի 3-ին, քարոզարշավը կմեկնարկի մայիսի 8-ին։ Հայաստանի արտգործնախարարը Շվեյցարիայում է, Ժնևում մասնակցում է ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի նստաշրջանին։ Իր ելույթում Արարատ Միրզոյանը խոսել է հիբրիդային սպառնալիքներից, խաղաղությունից, որի ուղղությամբ քայլեր են ձեռնարկվում Ադրբեջանի հետ տասնամյակների հակամարտությունից հետո, նշել է նաև այդ գործընթացի բարդությունը, որ 19 հայ կալանավորված անձինք դեռ Բաքվի բանտերում են, խեղաթյուրված պատմական նարատիվներն էլ շարունակվում են տարածվել։ Last year's peace summit in Washington Անցյալ տարի Վաշինգտոնում կայացած խաղաղության գագաթնաժողովը ոչ միայն խաղաղություն հաստատեց երկու երկրների միջև, այլև հարթեց առևտրի, կապի եւ մարդկանց միջև շփումների ճանապարհը։ Կառավարությունների միջև համաձայնագրերից առաջ անցնելու համար մենք նաեւ մեր հասարակությունների, այդ թվում տուժած բնակչության միջև իրական երկխոսության եւ վստահության սերմեր ենք ցանում։ Though the painful humanitarian consequences of the conflict are still to be resolved,
Չնայած հակամարտության մարդասիրական ցավոտ հետևանքները դեռ չեն լուծվել եւ հեռավոր մոտ անցյալի վերքերը շարունակվում են, մենք ընտրել ենք հաշտեցման դժվարին ուղին։ Հաշտեցումը իսկապես դժվարին գործ է, հաշվի առնելով Բաքվում դեռևս պահվող 19 հայ կալանավորվածներին, անհետ կորած անձանց ճակատագրերի եւ բռնի անհետացման դեպքերի պարզաբանման անհրաժեշտությունը, ինչպես նաեւ աղավաղված պատմական նարատիվները։ And amid dissemination of distorted historical narratives. Nevertheless, Armenia remains firmly Այնուամենայնիվ Հայաստանը շարունակում է վճռականորեն հանձնառու մնալ այս ուղու հետագա իրականացմանը, հասկանալով, որ խաղաղության հետագա ինստիտուցիոնալացումը կխթանի հակամարտության հետևանքները լուծելու ավելի բարենպաստ միջավայր։ addressing the consequences of the conflict. Ռուսաստանից Վրաստան անցած տասնյակ բեռնատարների վարորդներն արդեն երկրորդ շաբաթն է շարունակում են վրացական կողմում կանգնած մնալ, նրանց թույլ չեն տալիս ուղևորվել Հայաստան։ Մոտ 100 բեռնատար վրացական կողմը պահում է Ռուսաստանի եւ Վրաստանի սահմանային հատվածում։ Ինչու առայժմ պարզ չէ։ Սահմանային ճգնաժամն ի դեպ ծագել է Վրաստանի էկոնոմիկայի նախարարի հայաստանյան այցին զուգահեռ։ Շուրջ 2 շաբաթ է Ռուսաստանից Վրաստան անցած տասնյակ բեռնատարների վարորդների թույլ չեն տալիս ուղևորվել Հայաստան։ Փետրվարի 12-ին Լարսի անցակետով հատելով ռուս-վրացական սահմանը շինանյութ բերող վարորդները Վրաստանի իշխանությունների արգելքին են հանդիպել։ Ասում են բացատրություն չեն ստացել, միայն ցուցում սպասել։ 3 վարորդներին թույլատրել են սահմանից հասնել Թբիլիսի եւ այնտեղ սպասել։ 12 կանել ենք ռուս-վրացական անցակետի ռենգեն աշխատում, երեք դոկումենտները տվել են, ուղղորդել են դեպի Գեզի տերմինալ, ասել են նրանք ստեղ կասեն։ Ասել են դոկումենտները հետևից, ասել են գնացեք նույն պատասխանը։ Աղբյուրները սպասեք, վերևներից հրամանը կտան, բաց կթողեն։ Մոտավորապես արդեն մի 100 մեքենա, որ մենակ տախտակ լամինատ է բարձված դեպի Հայաստան գալացող։ Անցակետում լուսացնող վարորդները չեն կարողանում որևէ պատասխան ստանալ ոչ Վրաստանի, ոչ էլ Հայաստանի իշխանություններից։ Անորոշ վիճակ, ոչ մի կոնկրետ պատասխան չկա։ Դոկումենտները վեգալն է չեն տալ, ասում են ստուգենք, բեռը ստուգենք, դոկումենտները ստուգենք, նույն ձեզ բաց թողենք, ես չեմ հասկանում այդ դոկումենտը, եթե մենք տրանզիտ ենք, ի՞նչն են ստուգում։ Ձեզ ինչ են ասել ախպեր։ Իսկ դա ասեմ նույն բանը, դոկումենտները վեգալ են, ոչ մի բան չեն ասում։ Այս էլ մեր հարևան պետությունն է վրացին, մեր կառավարությունն քնած ատեղ, ասում է սա լավ արվել։ Ոչ մի հարցով չեն զբաղվում։ Կառավարությունը մինչև օրս չի մեկնաբանել ստեղծված իրավիճակը, պաշտոնական Թբիլիսին եւս լուռ է։ Էկոնոմիկայի նախարարությունը օրերս հաղորդագրություն էր տարածել, որ նախարարը վրացի գործընկերոջ հետ հանդիպմանը քննարկել է բեռների անխոչնդոտ անցման հարցը։ Այլ մանրամասներ գերատեսչությունն այսօր էլ չի հայտնում։ Վրաստանի էկոնոմիկայի նախարար Մարիամ Գվիրիվիշվիլին Երևան էր եկել, երբ հայ վարորդներն արդեն 1 շաբաթ սպասում էին վրացական անցակետում։ Հանդիպել էր Հայաստանի էկոնոմիկայի եւ տարածքային կառավարման նախարարներին։ Թբիլիսիի հաղորդագրություններում սակայն թեմայի մասին որևէ հիշատակում չկա։ Գվիրիվիշվիլին շեշտել էր, որ շատ գոհ է երևանյան բանակցությունների արդյունքներից։ Հայ բեռնափոխադրողները բարբերաբար են բախվում այս խնդրին։ Անցած տարի ալկոհոլ տեղափոխողներն էին շաբաթներ, երբեմն ամիսներ անցկացնում Լարսի եւ Գեզիի անցակետերում։ Բեռները ենթարկվում էին մանրակրկիտ լաբորատոր ստուգումների, չնայած տեղափոխվող խմիչքը վրացական շուկայի համար չէր։ Անցած տարի հայ վարորդները նաև դժգոհում էին, որ հեղուկ գազով բեռնված հայկական մեքենաներից Վրաստանի սահմանին կաշառք են վերցնում երկիր մտնելու թույլտվության համար, ինչի հետևանքով էլ Հայաստան ներկրված հեղուկ գազն ավելի թանկ է վաճառվում։ Նախարար Գևորգ Պապոյանն էլ իրավապահներին էր դիմել։ Կլինեմ անկեղծ, շատ էին ինձ գրում, թե Վրաստանում եւ Հայաստանում ինչ-որ պրոցեսներ են տեղի ունենում եւ դրանց հետ կապված որոշ անձանց անուններ, այդ թվում Հայաստանի քաղաքացիների մասին էին խոսում, ինչ-որ պրոցեսների մեջ են ներգրաված։ Ես դիմեցի քննչական կոմիտե, բայց այդպես էլ չհայտնվեց որևէ մի ներմուծող, որևէ մի բեռնատարի վարորդ, որևէ մի քաղաքացի, որ կգնար եւ իմ հայտարարության հետևից օրինակ գոնե հաղորդում կամ որևէ բան կտար եւ process-ը այդտեղ ավարտվեց։ Հայ-վրացական սահմանը Ռուսաստանի հետ Հայաստանի միակ ցամաքային կապն է։ Վերջին ամիսներին նաեւ Ադրբեջանից ապրանք է Վրաստանի տարածքով գալիս Հայաստան։
Մինչ ոլորտի պատասխանատուները հայտարարում են, թե հրազենի գործադրման հանցագործություններն ու սպանությունները ընդհանուրի շատ փոքր մասն են կազմում, վերջին միայն մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանի տարբեր հատվածներում հրազենով եւ դանակով հարցեր պարզելու 3 դեպք եղավ։ Դրանց հետևանքով 3 սպանված եւ առնվազն 6 վիրավոր կա։ Ինչու են նման դեպքերը տարեցտարի աճում, ընդ որում վերջին տարում բավական կտրուկ 50%-ի աճ են ունեցել։ Կրակոցներ ու սպանություն Երևանում, Զովունիում, դանակահարությամբ սպանություն Սևանում։ Սա անցած մեկ շաբաթվա ոստիկանական քրոնիկան է։ Ինչու են վեճերը հանգուցալուծվում բռնությամբ ու զենքով, ինչու է ուժի գործադրումը դարձել խնդիրներ լուծելու առաջին տարբերակը։ Ժամանակին իրար նկատված հարգան կար, մարդկություն կար, հիմա չկա։ Դարն է փոխվել։ Մենք ինչ մեղք ունենք, թե դարը։ Շատ է փոխվել մարդկությունը հիմա, շատ։ Պատերազմն էլ լի կապ ունի։ Բայց պատերազմը չէր ավտոմատը շտղից ինի, պիստոլետներ շտղից ինի, լրիվ կրվից մնացած է։ Աջափնյակի փողոցները բարեկարգող Լևոն Ավագիմյանի աշխատանքից ընդամենը 200 մետր հեռու օրը ցերեկով շենքերի բակում էին հնչել մահացու կրակոցները, 45-ամյա տղամարդ էր սպանվել։ Մեկը համբերում է, մեկը չի համբերում։ Կրվի ընթացնել կա, ներվերը մարդուց ուրիշ է։ Հələ եթե կրվի անցկացածա вообще դժվար է։ Ներքին գործերի փոխնախարարը հանրայինի եթերում պարզաբանում էր 2025 թվականին 50 սպանություն է եղել, բոլորն էլ բացահայտված է։ Ըստ պաշտոնյայի սպանությունները կազմում են ընդհանուր հանցավորության 0.1%-ը եւ այդ վիճակագրությունը որպես այդպիսին շեղում չի ունեցել։ Առհասարակ հրազենի գործադրման հանցագործությունները ընդհանուրի շատ քիչ 0.3%-ն են կազմում։ Արմեն Մկրտչյանը հավաստիացնում էր, թե ակտիվ աշխատում են ապօրինի զենքերը չեզոքացնելու ուղղությամբ։ Հատկապես 2020 թվականից հետո իրավապահ մարմինը կենտրոնացել է ապօրինի զենքերի հայտնաբերման աշխատանքների վրա եւ ինտենսիվ գործողություններ է կատարել բավականին ակտիվ, ինչի արդյունքում ես արդեն նկարագրեցի, որ մենք ունեցել ենք մեծ թվականակով դուրսբերում ապօրինի շրջանառություն։ Միջդեռ վիճակագրական կոմիտեի տվյալները փաստում են, որ հրազենով հանցագործությունները տարեստարի աճել են։ Օրինակ 2025 թվականին նման 152 դեպք է գրանցվել, 2024-ին 109, 2023-ին 94 դեպք։ Վտանգավորության հասնող վիճակագրական պատկեր չունենք, մենք չունենք այնպիսի իրավիճակ, որ կարելի է բնութագրել որպես վտանգավոր։ Մինչ փոխնախարարը հավաստիացնում է, թե անհանգստանալու կարիք չկա, նախկին փոխոստիկանապետը հակադարձում է։ Այդ զենքը սովորական մարդկանց ձեռքում այդքան վտանգ չի ներկայացնում, ինչքան կազմակերպված հանցավորության ներկայացուցիչների։ Եթե ձեզ թվում է, թե փոքրիկ Հայաստանում, այսպես բնակչության սահմանափակ թվով, այսպես հանցավորության վերահսկելի ցուցանիշներով կազմակերպված հանցագործություն չկա կամ նման խմբեր չկան, չարաճ սխալվում եք։ Հովհաննես Քոչարյանը պաշտոնական վիճակագրությունները էական չի համարում։ Եթե անգամ թվերը կարող են նվազել, դա ցուցանիշ չէ, որ խնդիրը վերահսկվում է կամ լուծման ճանապարհին է ընդգծում է նա։ Այսինքն այս թվերով չես կարող մարդկանց հանգստացնել, դա ընդհանրապես կոլեգիայի զեկուցումներից մնացած թվեր են, վարչական ավանդույթի ուժով մշտապես վարվող, մշտապես ասվող եւ մի օր այս շրջապատուտից պետք է դուրս գան։ Որքան էլ հանցավորությունը ունի օրինաչափություններ, նրան բնորոշ է նաեւ անկախատեսելությունը ու տարերայնությունը։ Հիմա եթե թիվը նախորդ տարվա համեմատ նվազել է, դա չի նշանակում, որ այդ հանցատեսակի դեմ արդյունավետ պայքար է տարվել։ Հաջորդ մյուս տարի կարող է թիվը աճի, լինի փոփոխական։ Նախկին փոխոստիկանապետի կարծիքով անհրաժեշտ է ձևավորել ներքին գործերի նախարարությունից անջատ մի կառույց, որն էլ կկատարի քրեաբանական հետազոտություններ, կգնահատի հանցավորության իրական պատճառները, կներկայացնի իրական պատկերն ու կմշակի դրա դեմ պայքարի իրական գործիքները։ Միայն սպառիչ տեղեկատվությամբ հնարավոր կլինի արդյունավետ կանխարգելում անել, ընդգծում է Քոչարյանը։ Այս հարցի պատասխանից հետո նոր ոստիկանությունն ու մնացած իրավապահ մարմինները կունենան տեսադաշտ աշխատանքի։ Ոչ թե պետք է ամբողջ հանցավորության հետևից ընկնես, դու այդքան ռեսուրս Միացյալ Նահանգները չունի։ Այն ընդհանրապես հանցավորության որոշակի տեսակներ փորձես կոնտրոլի տակ պահես, որոնք դետերմինատորի դեր են կատարում։ Ներքին գործերի նախարարությունից հակադարձում են, նման կառույց արդեն ունեն։ Օրերս հայտարարվեց հանցավորության վիճակագրության եւ հետազոտական կենտրոնի ձևավորման մասին, որն էլ ըստ հաղորդագրության կնպաստի հանցավորության ճշգրիտ պատկերի, դրա հնարավոր միտումների բացահայտմանը եւ կանխարգելիչ միջոցառումների իրականացմանը։ Նախկին փոխոստիկանապետը սակայն դա բավարար չի համարում, պնդում է, խորքային գիտական հետազոտություններ են հարկավոր։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում ենք։
Երևանի փողոցները քարուքանդ են։ Քաղաքապետն ընդունում է փոսալցման աշխատանքները, որոշ դեպքերում չեն վերահսկում։ 55-ամյակինը կալանավորվել է համացանցում վարչապետի հասցեին արված գրառման համար։ Տեհրանը դիվանագիտական լուծման հնարավորություն է տեսնում, մինչ Վաշինգտոնը Պարսից ծոցում զորք է կուտակում, պնդելով, թե Իրանը մոտ է միջուկային զենքի ստեղծմանը։ «55-ամյա ախուրյանցի կինը կալանավորվել է համացանցում վարչապետի հասցեին արված գրառման համար։ Նրա փաստաբանը պնդում է, գրառումն անգամ հրապարակային չի արվել, բայց տարածվել է։ Սա միակ դեպքը չէ, երբ վարչապետի կամ այլ իշխանավորների հասցեին համացանցում արված կոշտ գրառման համար արագորեն քրեական վարույթ է հարուցվում, մինչդեռ օրինակ կաթողիկոսի հասցեին արված բռնության հրապարակային կոչի դեպքում դրա հեղինակին նույնիսկ մեղադրանք չի առաջադրվել։ Համացանցում արված գրառման համար հերթական քրեական վարույթն է հարուցվել, այս անգամ 55-ամյա մի կին է հայտնվել իրավապահների թիրախում։ Փաստաբան Արտակ Մովսիսյանը իր պաշտպանյալի անձնական տվյալները չհրապարակեց, միայն նշեց, որ կինը ախուրյանցի է ու ընդդիմադիր մեր ձևով շարժման համակիր։ Կնոջը մեղադրանք է առաջադրվել, դատարանը մեկամսյա կալանք է սահմանել։ Հրապարակային բռնության կոչեր իրականացնել է եւ նաեւ խուլիգանություն, որը կատարվել է համացանցի օգտագործմամբ։ Ընդ որում փաստաբանը պնդում է, որ ոչ թե հրապարակային գրառում է արվել համացանցում, այլ մասնավոր նամակագրությունն է սկրինշոտ արվել ու համացանցում տարածվել։ Գրառումը, որը հիմք է հանդիսացել քրեական վարույթ նախաձեռնել եւ քրեական հետապնդում հարուցել, հանդիսանում է մասնավոր զրույց, այսպես ասեմ, մեկ օգտատիրոջ կողմից մյուս օգտատիրոջը ուղարկված հաղորդագրություն։ Դա հրապարակային, այո, նամակագրություն, որը հրապարակային բնույթ չի կրել։ Բայց դա վարույթն իրականացնող մարմնի կողմից դիտվել է որպես հրապարակային խոսք, հետևաբար նաև հրապարակային կոչ։ Թե ով է նամակագրությունը տարածել համացանցում, փաստաբանը դժվարացավ ասել, բացառեց, թե դա իր պաշտպանյալն է արել, պնդեց նաև, որ դեռ ապացուցված չէ, որ իր վստահորդն է ուղարկել այդ նամակը, բայց նա արդեն կալանքի տակ է։ Ստացվում է, որ եւ առնչությունը դեպքին վստահորդի եւ դա համացանցում հրապարակելը այս բանին հիմնավորված չէ, բայց այդ պայմաններում անձը գտնվում է կալանքի տակ։ Եվ քննչական կոմիտեն եւ դատախազությունն այսօր հրաժարվեցին այս դեպքի մասին տեղեկություն տրամադրել, հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Արդյոք ախուրյանցի կնոջ ընդդիմադիր հայացքները կապ ունեն այն հանգամանքի հետ, որ իրավապահները շատ արագ գնացին նրա հետևից։ Փաստաբանը իրավապահների գործողություններում կաշկանդվածություն նկատել է, բայց ոչ թե իր պաշտպանյալի քաղաքական հայացքների, այլ հրապարակված գրառման մեջ նշված անունների հետ կապված։ Ես չեմ փորձի իրավապահ մարմինների գործողությունները կապել որևէ քաղաքական դրդապատճառի հետ, բայց այն, որ այդ գործողությունները կաշկանդված են եղել, պայմանավորված այդ գրառման բովանդակության հետ, դա ակնհայտ է, քանի որ գրառումը կապվում էր ՀՀ վարչապետի եւ նրա ընտանիքի անդամների անվան հետ։ Ես կարծում եմ իրավապահ մարմինների կաշկանդվածությունը ակնհայտ էր։ Թե վարչապետի ու նրա ընտանիքի հասցեին իջբռնության կոչ է պարունակել նամակը, փաստաբանը չբացահայտեց, պատճառաբանելով նախաքննության գաղտնիությունը։ Ամեն դեպքում տարակուսած է, թե միջին ծանրության հանցանքի համար ինչու ընտրվեց ամենածանր խափանման միջոցը՝ բանդային կալանքը։ Միջին ծանրության հանցանքի համար ընտրել խափանման ամենախիստ միջոցը, կարծում եմ, իրավական պետությունում արտարացված չէ։ Փաստաբանի խոսքով իր վստահորդն ավելի վաղ դիմել է դատախազություն, հետո նաև ոստիկանություն, որ իր անվամբ կեղծ էջ է բացվել ու կոնկրետ անձ փորձում է իրեն վնասել։ Օրեր առաջ Ախուրյանի ոստիկանություն է գնացել ճշտելու, թե ինչ գործողություններ են ձեռնարկել։ Նրան հենց այդ ժամանակ էլ ձերբակալել են։ Առաջի անգամ ձերբակալվել է անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով հանցանք կատարելու։ Դա այն ռեժիմն է, երբ որ անձին կամ բռնում են հանցանքը կատարելիս, կամ դրանից անմիջապես հետո։ Այդ հիմքով իրավունք ունեն անձին անազատության մեջ պահել 72 ժամ։ 72 ժամը լրանալուց հետո կնոջը մեղադրանք չի առաջադրվել եւ ազատ են արձակել, բայց շենքից դեռ դուրս չեկած կրկին ձերբակալել են։ Այս անգամ արդեն մեղադրանք առաջադրել։ Արգելանքից ազատվելու պահին
Նույնիսկ այն իրավիճակում, երբ անձը նոր էր ոստիկանությունից դուրս գալիս, այդ ձերբակալվածներին պահման վայրից, այդ ժամանակ նրանք կրկին կալանավորել են, կներեք ձերբակալել են, այս անգամ մեկ այլ հիմքով, ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան ներկայացնելու հիմքով, այդպիսի հիմք էլ գոյություն ունի։ Արտակ Մովսիսյանն ասում է, սա վատ նախադեպ կարող է դառնալ։ Շատ վտանգավոր նախադեպեր են ստեղծվում այս կերպ, կոնկրետ մեր գործով ստացվում է, որ ցանկացած անձով, որ մասնավոր նամակագրություն կարող է ունենալ, կարող է հայտնվել այսպիսի իրավիճակում։ Իր նամակագրությունը որևէ անբարեխիղճ անձ կարող է հրապարակել եւ դրա պատճառով անձը կարող է հայտնվել նման իրավիճակում։ Վերջին տարիներին սա առաջին դեպքը չէ, երբ վարչապետի կամ այլ իշխանավորների հասցեին համացանցում արված սպառնալից գրառման համար քրեական վարույթ է հարուցվում։ Ազատությունն անցած նոյեմբերին հարցում էր ուղարկել քննչական, պարզելու, թե քանի նման վարույթ են քննում իրավապահները։ Կոմիտեից պատասխանել են, թե նման հաշվառում չեն իրականացնում, իսկ արդեն իսկ հարուցված վարույթների մասին էլ տեղեկություն չեն տրամադրում, պնդելով, թե այդ տեղեկությունը հասանելի է դատավարության սահմանափակ մասնակիցների։ Հայաստանյան իրավապաշտպանները այս գործերում խտրական արդարադատություն են տեսնում։ Կոնկրետ օրինակներ ունեն։ Իրավապահները չքննեցին ու պատասխանատվության չենթարկեցին այն իշխանավորներին, որոնք վիզա ականջները կտրելու կոչեր էին հնչեցրել ընդդիմադիրների հասցեին, KGB-ի գործակալ անվանել բարձրաստիճան հոգևորականներին։ Վերջին ամենաթարմ օրինակն էլ իշխանամետ Գառնեցի տղամարդուն է վերաբերում։ Կաթողիկոսին մեջբերեմ քարով սատկացնելու կոչ հնչեցրած տղամարդը չնայած հունվարին հարուցված քրեական գործին մինչ օրս մեղադրյալի կարգավիճակ չունի, ի տարբերություն ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների։ Տեսնենք, թե ինչ է կատարվում Հայաստանից դուրս։ Պատերազմի վտանգը կախված է հարևան Իրանի վրա։ Միացյալ Նահանգները վերջին շաբաթների ընթացքում Պարսից ծոցում ռազմական տեխնիկա եւ զորք է կուտակել եւ հայտարարում է, որ պատրաստ է հարվածներ հասցնել, եթե Իրանը չսահմանափակի իր միջուկային ծրագիրը։ Նահանգներում կարծում են Իրանը շատ մոտ է միջուկային զենք ստեղծելուն։ Իրանում շարունակում են պնդել խաղաղ նպատակով միջուկային էներգիա ունենալու իրենց իրավունքը, բայց նաև բանակցություններ են վարում, ընդ որում երկրի արտգործնախարարը հայտարարել է, որ հարցի դիվանագիտական լուծման հնարավորությունը մեծ է։ Իրանն ամերիկյան ցանկացած հարվածի կատաղի պատասխան կտա եւ ռազմական ագրեսիա կհամարի նույնիսկ թիրախային սահմանափակ հարվածները։ Այսօր հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակը ԱՄՆ-ից հնչող սպառնալիքների ֆոնին, որ կհարվածեն Իրանին, եթե գործարքի չգնա միջուկային ծրագրի շուրջ։ Էսմայիլ Բաղային ասել է, որ իրանցիները մեծ դժվարությունների են բախվում մեջբերում է միջուկային խնդրի պատրվակով երկրի դեմ կիրառված անարդար պատժամիջոցների պատճառով, որոնք պետք է հնարավորինս արագ վերացվեն։ Իրանցի պաշտոնյան նաև հայտնել է, որ Թեհրանը հիմա իր տեսակետները ձևակերպելու փուլում է եւ հույս ունեն առաջիկա 2-3 օրում Ժնևում եւս մեկ հանդիպում անցկացնել Միացյալ Նահանգների հետ։ Բաղային սակայն զգուշացրել է, ոչ ոք չի կարող Թեհրանին ստիպել, որ միակողմանի զիջումների գնա։ Ցանկացած բանակցություն, որի նպատակն է ստիպել մի կողմին միակողմանիորեն ընդունել մյուսի պահանջները, բնականաբար դատապարտված է ձախողման։ Առնվազն Իրանի դեպքում նման մոտեցումը անկասկած ոչ մի արդյունք չի տա։ Իրանի արտգործնախարարը երեկ CBS News-ին տված հարցազրույցում ասել էր, որ Իրանն ունի խաղաղ նպատակներով ուրան հարստացնելու եւ միջուկային էներգիա արտադրելու բոլոր իրավունքները։ Աբբաս Արաղչիի գնահատմամբ Միացյալ Նահանգների հետ բանակցություններում դիվանագիտական լուծման հասնելու մեծ հնարավորություն կա։ Կարծում եմ կա լավ հնարավորություն դիվանագիտական լուծման համար, որը շահեկան կլինի բոլորի համար եւ լուծումը հնարավոր է։ Այնպես որ ռազմական ուժի կուտակման անհրաժեշտություն չկա, դա չի կարող օգնել խնդրի կարգավորմանը եւ չի կարող ճնշել մեզ։ Արաղչին նաև հայտնել էր, որ կողմերը 5 շաբթի կրկին կհանդիպեն Ժնևում։ Օմանը, որի միջնորդությամբ են անցկացվում բանակցությունները, եւս հաստատել է, որ հաջորդ հանդիպումը տեղի կունենա 5 շաբթի։ Ամերիկյան Axios-ը հղում անելով ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյայի մինչ այդ գրել էր, որ Վաշինգտոնը պատրաստ է հանդիպել, եթե առաջիկա 48 ժամում ստանան միջուկային համաձայնագրի վերաբերյալ Թեհրանի առաջարկը։ Վերջին շաբաթների Միացյալ Նահանգները Պարսից ծոցում մեծ թվով ռազմական տեխնիկա եւ զորք է կուտակել։ Ըստ լրատվամիջոցների 2003-ին Իրաքի պատերազմից հետո ԱՄՆ-ն առաջին անգամ է տարածաշրջանում ռազմական այսպիսի ներկայություն ունենում։ ԱՄՆ նախագահը օրերս բաց տեքստով ասաց, որ քննարկում է Իրանին սահմանափակ հարվածներ հասցնելու հարցը։ Կարծում եմ կարող եմ ասել, որ ես քննարկում եմ, դա ասել էր Դոնալդ Թրամփը առանց մանրամասնելու։ Թրամփի հատուկ բանագնացն իր հերթին երեկ ասել է, թե Սպիտակ տան ղեկավարի մոտ հարց է առաջանում, թե ինչու Իրանը դեռ չի համաձայնել սահմանափակել իր միջուկային ծրագիրը
խնդիրը, հաշվի առնելով, որ ԱՄՆ-ն այդքան զորք է կուտակել Մերձավոր Արևելքում։ Ստիվ Ուիթքոֆը Fox News-ին ասել է, թե Թեհրանը շատ մոտ է միջուկային զենք ստեղծելուն։ Նրանք Ուրանը հարստացնում են քաղաքացիական միջուկային էներգիայի համար անհրաժեշտ մակարդակից շատ ավելի, այն հասնում է մինչև 60%-ի։ Նրանք գուցե մեկ շաբաթից կարողանան արդյունաբերական մակարդակի ռումբ պատրաստելու համար անհրաժեշտ նյութ ունենալ, իսկ դա իսկապես վտանգավոր է։ Ու մինչ պատերազմի վտանգը դեռ Դամոկլյան սրի պես կախված է Իրանի վրա, իրանցի ուսանողները շարունակել են ցույցերը, որոնք վերսկսել էին փետրվարի 21-ին, ոգեկոչելու տարվա սկզբին ողջ երկրում տեղի ունեցած զանգվածային ցույցերի ժամանակ սպանված հազարավոր իրանցիների հիշատակը։ Թեհրանի Շարիֆի տեխնոլոգիական համալսարանի մոտ բախումներ են եղել ուսանողների եւ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մաս կազմող Բասիջ կիսառազմական աշխարհազորի միջև։ Ցույցեր են անցկացվել նաեւ Ամիր Քաբիրի անվան տեխնոլոգիական եւ Թեհրանի համալսարաններում։ New York Times-ը գրում է, որ հունվարի սկզբին, երբ Իրանը բախվեց ցույցերի եւ ԱՄՆ հարվածների սպառնալիքներին, երկրի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին երկրի կառավարման հարցում դիմեց իր վստահելի եւ հավատարիմ մարդկանցից մեկի, ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի ղեկավար Ալի Լարիջանիի օգնությանը, որը Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի նախկին հրամանատարներից է։ Ըստ թերթի այդ պահից ի վեր երկիրը փաստացի ղեկավարում է 67-ամյա Լարիջանին, որը երկարամյա փորձ ունի նաեւ քաղաքականությունում։ Արդյունքում լուսանցքում է հայտնվել գործող նախագահ Մասուդ Փեզեշկյանը, որը հրապարակավ ասում է, որ ինքը բժիշկ է, ոչ թե քաղաքական գործիչ եւ ոչ ոք չպետք է ակնկալի, որ պետք է լուծի Իրանի բազմաթիվ խնդիրները։ Իդեպ Իրան-ԱՄՆ լարվածության ֆոնին այսօր պաշտոնական այցով Իրան է մեկնել Հայաստանի պաշտպանության նախարարը։ Սուրեն Պապիկյանի այցի մասին մանրամասներ դեռ չեն հաղորդվում։ Ուկրաինայում գիշերը ռուսական անօդաչու թռչող սարքերի եւ հրթիռների հարձակումների հետևանքով զոհվել է առնվազն 3 մարդ, վիրավորվել են մի քանիսը։ Այս մասին այսօր հայտնել են ուկրաինացի պաշտոնյաները։ Հարվածի հիմնական ուղղություններն են եղել Կիևի, Օդեսայի, Կիրովոգրադի եւ Պոլտավայի մարզերը։ Մինչ այդ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հարցազրույց է տվել BBC-ին, նշելով, որ Ուկրաինան չի համաձայնվի տարածքային զիջումների կրակի դադարեցման դիմաց։ Խաղաղության ամերիկյան ծրագրի առանցքային կետերից մեկը ուկրաինական զորքերի դուրսբերումն է Դոնեցկի մարզի այն շրջաններից, որոնք դեռևս վերահսկվում են Կիևի կողմից։ Ուկրաինական կողմը հրաժարվում է կատարել այս պահանջը։ Ուկրաինան չի համաձայնի տարածքային զիջումների կրակի դադարեցման դիմաց, խոսքը զուտ տարածքների մասին չէ։ Ես դա անցալում եմ որպես կապիտուլյացիա, երբ դու բախտի քմահաճույքին ես թողնում այդ տարածքներում ապրող 100 հազարավոր մարդկանց։ Ես նաև վստահ եմ, որ նման նահանջը կպառակտի մեր հասարակությանը։ Իդեպ Ռուսաստանի նախկին նախագահ անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևն այսօր հայտարարել է, որ ռուսական կողմը ներկայացրել է իր դիրքորոշումը, այդ թվում տարածքների եւ Ուկրաինայի ապառազմականացման չափորոշիչների վերաբերյալ։ Անցած շաբաթ կայացած բանակցություններից հետո Մոսկվան սպասում է Կիևի պատասխանին, սակայն պատասխան դեռ չկա։ Եվրամիության երկրներն այսօր չեն կարողացել համաձայնության գալ Ռուսաստանի դեմ առաջարկվող նոր պատժամիջոցների փաթեթի շուրջ։ Հունգարիան արգելափակել է Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների 20-րդ փաթեթի հաստատումը, ինչպես նաև Կիևին 90 միլիարդ եվրոյի վարկ տրամադրելու որոշման նախագիծը։ Բուդապեշտի այս դիրքորոշման պատճառը Կիևի կողմից դրուժբա խողովակաշարով Հունգարիա եւ Սլովակիա ռուսական նավթի տարանցման դադարեցումն է։ Հունգարիայի արտգործնախարարը հայտարարել է, որ ռուսական նավթի մատակարարումները խոչընդոտելով Կիևը մեջբերեմ շանտաժի է ենթարկում Բուդապեշտին, փորձելով փոխել Օրբանի կառավարության դիրքորոշումը Ուկրաինայի հարցում։ Առաջիկա մեկ ամսում ամերիկյան ստորաբաժանումների դուրսբերումը Սիրիայի տարածքից ավարտին կհասցվի։ Այս մասին France Press գործակալությանը հայտնել են արևմտյան եւ սիրիական 3 աղբյուրներ։ Արևմտյան դիվանագետներից մեկի խոսքով Միացյալ Նահանգների ստորաբաժանումների դուրսբերումը երկրի տարածքից ավարտվելու է առաջիկա 20 օրերին։ Լրատվական գործակալության տեղեկություններով ամերիկացի զինվորականների առաջին խումբը Սիրիայի հյուսիսային քրդաբնակ շրջանները լքել է այսօր առավոտյան։ Վերադառնանք մեր խնդիրներին։ Երևանի փողոցները քարուքանդ են, քաղաքային իշխանությունների կծկտուր բացատրությունները, թե աղ են ցանել այս դյունառատ ձմռանը, քաղաքացիներին, հատկապես վարորդներին չեն համոզում։ Պարզ հիշում են, շատ փողոցներ միայն աշնանը նորոգվեցին, չէին կարող մի ձմեռ էլ չդիմանալ։
Մինչդեռ դրանցով այժմ երթևեկել չի լինում։ Վերահսկվում են ասֆալտապատման աշխատանքները, որևէ մեկը պատասխանատվություն կրելու է անորակ փողոցային ծածկի համար։ Հարցերը մնում են օդում կախված, իսկ մինչ այդ քաղաքապետ Տիգրան Ավինյանը այսօր խոստովանել է, որ անգամ հիմա այս փոսերը ծածկելու համար տարվող աշխատանքները որոշ դեպքերում չեն վերահսկվում։ Ինչի չէին արել բիտում մինչև ասֆալտը լցնել։ Այդ հատվածում իրանք Երևանի քաղաքապետը բաց տեքստով հայտարարում է, փոսալցման աշխատանքները որոշ դեպքերում նույնիսկ չեն վերահսկվում։ Քաղաքային իշխանությունների ներկայացուցիչը տեղում չի էլ հետևել, ինչպես են ծախսվում երևանցիների վճարած հարկերի ծախսվող միլիոնները։ Չէ, պարոն Սևոյան, հրավիրել պետք չի, պետքա մարդ դնել հետները, որովհետև երբ որ չկա վերահսկողություն, պարզվում է աշխատանքը ով ոնց կարա ինչ-որ մի բան պակաս անելու է։ Անպայմանորեն։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանի քննադատությունն ուղղված էր նոր-նորքի թաղապետ Մարատ Սևոյանին։ Պատճառն էր օրերս Վահան Թոթովենցի փողոցում ասֆալտապատման անորակ աշխատանքներ։ Ամբողջ փողոցը այսպես փոշու վրա ջուր են լցել ու պատրաստում են ասֆալտան։ Ավինյանը հերթական անգամ դիտողություն արեց աշխատակիցներին, սակայն պատասխանատվության կանչելու վերաբերյալ որևէ խոսք չհնչեց։ Թեև երևանցիներն արդեն շաբաթներ շարունակ օրը առնվազն մի քանի անգամ փոստ են ընկնում, քաղաքապետարանի որևէ պաշտոնյայի պատասխանատվության ենթարկելու մասին գոնե հրապարակային չի հաղորդվել։ Օրը ցերեկով չա նշանակում, ասենք մի մարդ չունեք, գնա կողքները կանգնի տենա ինչ են անում։ Այս եւ Երևանի նոր-նոր վարչական շրջանի մյուս փողոցները վերանորոգելու համար քաղաքապետարանը դեռ 2024-ին $250,000 պայմանագիր է կնքել Բալահովիտ 1 ընկերության հետ։ Փաստաթղթում կարդում ենք, աշխատանքները պետք է իրականացվեն բիտումային էմուլսիայով։ Զուտ թղթի վրա ամեն բան պետք է կարգին լիներ ու վերահսկվել։ Տեղի է ունեցել անվերահսկելի հայկական հին շինարարական մեթոդներով աշխատանք եւ Բալահովիտ 1 ընկերությունը թող մի հատ իրան կարգի բերի։ Այս գումարը փողոցների նորոգման համար ծախսվող միջոցների միայն մի փոքր մասն է։ Այս ամիս քաղաքապետարանը դարձյալ $250,000 պայմանագիր է կնքել Տաշին ընկերության հետ Աջափնյակի փողոցները վերանորոգելու համար։ Անցած շաբաթ նույն այս ընկերության հետ եւս $632,000 պայմանագիր են կնքել Շենգավիթ եւ Մալաթիա Սեբաստիա համայնքների փոսերը փակելու համար։ Քաղաքային իշխանություններն ընդունում են, ճեղքերի պատճառն այդ թվում նախկինում արված անորակ ասֆալտն է։ Այսինքն քաղաքապետարանի կամ մասնավոր ընկերությունների թերացման պատճառով երևանցիների հաշվին այս տարի եւս $100,000 կծախսվեն խնդիրները շտկելու համար ու ինչպես պարզվում է, անգամ այս աշխատանքների իրականացումը հարթ չի ընթանում։ Ու մինչ Երևանի քաղաքապետը դժգոհում, սակայն ոչ մեկին պատասխանատվության չի ենթարկում, քաղաքացիները ստիպված իրենք են փոսալցման աշխատանքներ իրականացնում։ Երևանի փողոցներում ոչ միայն տեղացիների, այլև այլազգիների կարելի է տեսնել փոսեր փակելիս։ Քաղաքացիներից մեկն օրինակ ասիական արտաքինով 2 աղջկա էր նկատել։ Մեր չինացի երևի հյուրերը փոսալցման աշխատանքներ են կատարում։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք azatutun.am էջում և սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն վաղաժամը 16-ից։ Հաջողություն։